Ռուս-ուկրաինական ճգնաժամով պայմանավորված Թուրքիան ավելի մեծ կարևորություն է տալիս տրանսպորտային կապողիների զարգացմանը։ Այդ մասին թուրքական կողմը ևս մեկ անգամ նշել է այս օրերին Բաքվում անցկացվող COP29 համաժողովի ընթացքում։ Թուրքիայի կապի և ենթակառուցվածքների նախարար Աբդուլ-Քադիր Ուրալ-օղլուն անդրադարձել է Պեկինից Լոնդոն ձգվող ճանապարհային միջանցքի կարևորությանը, խոսելով միջին միջանցքի մասին, որի շահառուներից մեկը լինելու է Թուրքիան։ Թուրք պաշտոնյան այդ միջազգային երթուղու համատեքստում է գնահատել Բաքու-Թբիլիսի կարճ երկաթուղին, ինչպես նաև Հայաստանով Նախիջևան անցնելիք ճանապարհը։ «Մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ Բաքու-Թբիլիսի կարճին զուգահեռ Զանգեզուրի ճանապարհի տեսքով ևս մեկ երթուղի ներկայացնենք», հայտարարել է Ուրալ-օղլուն։ Թուրք բարձրաստիճան պաշտոնյան վերջերս Սյունիքով անցնելիք ճանապարհը կրկին Բաքու-Թբիլիսի կարսին այլընտրանքային ուղի էր անվանել, և հաշվի առնելով Ադրբեջանը Նախիջևանին միացնող կապի հարցում կողմերի անհամաձայնությունները, նշել էր, թե այդ հարցում կարող է վերջնական համաձայնություն չլինել, այլ կերպ ասած տարբեր պետություններ կարող են հավասարապես օգտագործել թե Իրանով, թե Հայաստանով անցնելիք ճանապարհները։ Բաքվում անցկացվող COP29-ի աշխատանքներին Թուրքիայի կապի և ենթակառուցվածքների նախարարի խոսքում ուշագրավ էր այն, որ թուրքական կողմը, առնվազն թուրք նախարարը, կապուղիների համատեքստում չարտաբերեց Զանգեզուրի միջանցքի եզրույթը, այլ դրա փոխարենը խնդրեց նշել Զանգեզուրի ճանապարհ ձևը։ Փոխարենը ադրբեջանական լրատվամիջոցները Թուրքիայի նախարարի խոսքերից որպես մեջբերում միջանցքի եզրույթն են կիրառել, կարծես չնկատելով նրբերանգը։ Թուրքիայի արտաքին օրակարգի գլխավոր խնդիրներից մեկը գազային ճգնաժամն է, որի մասին Անկարան իր վերջին տեսակետները հնչեցրել է նոյեմբերի 18-ից 19-ը Բրազիլիայում տեղի ունեցած G20 գագաթնաժողովի ժամանակ։ Նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հանդես է եկել գազային անհապաղ հրադադար հաստատելու կոչերով։ «Նախ և առաջ դուք բոլորդ գիտեք, որ մենք խզել ենք մեր կապերը Իսրայելի հետ, անկախ այն բանից, թե այդ հարցը ինչպես է շահարկում մեր երկրի ընդդիմությունը։ Մենք անգամ թույլ չենք տվել, որ Իսրայելի նախագահը Բաքվում COP29-ի մասնակցելու համար օգտագործի մեր օդային տարածքը», նշել է Էրդողանը։ Իսկ օրեր առաջ էլ Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը պնդել էր, թե Իսրայելը կարող է հարձակվել անգամ Թուրքիայի վրա։ Ըստ տարբեր փորձագիտական կարծիքի, Անկարան մտավախություն ունի, որ Իսրայելը Թուրքիայի դեմ քայլերի հարցում կարող է օգտագործել Սիրիայի տարածքը։ Ամերիկյան Axios պարբերականը, հղում անելով իր աղբյուրներին, նշել էր, թե վերջերս Թուրքիայի ժամանել Իսրայելի ընդհանուր անվտանգության ծառայության ղեկավարը քննարկելու Գազայում հրադադար հաստատելու հարցերը։ Դրանք ըստ աղբյուրի ի թիվս այլ հարցերի ընդգրկում են իսրայելցի պատանդների ազատ արձակումն ու Թուրքիայի հնարավոր միջնորդությունը։ Գազայում հրադադարի հաստատման մասին լուրերը կարծես փոխլրացնում են Իսրայելի և Լիբանանի միջև հրադադար հաստատելու քննարկումներին։ Այս շաբաթ Վաշինգտոնը ուղարկել է իր հատուկ բանագնացին Լիբանան և Իսրայել, և նա պետք է տեղում աշխատի հրադադարի ուղղությամբ։ Լիբանանյան Հեզբոլայի առաջնորդը սկզբունքորեն իր համաձայնությունը արդեն տվել է։ Բացի մերձավոր արևելյան ճգնաժամից, Թուրքիան իր դիրքորոշումն է արտահայտել նաև ռուս-ուկրաինական ճգնաժամի հարցում։ Էրդողանը քննադատել է Ուկրաինային տակտիկական հրթիռային համակարգի փոխանցման որոշումը։ Այդ որոշման արդյունքում Ուկրաինան հետայցու կարող է խոցել Ռուսաստանի խորքերը։ «Ինձնից հետո թեկուզ ջրհեղեղ մարտավարությունը ոչ մի տեղ չի տանի», Ջո Բայդենի որոշումը այսպես է մեկնաբանել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Նա պնդել է, որ Ուկրաինային հեռահար զինատեսակների տրամադրումը կարող է թեժացնել պատերազմական գործողությունները, հանգեցնելով անգամ Ռուսաստանի կողմից միջուկային պատասխանի։